Լավ, մեծ ռետինը վերցնել եւ ջնջել սեփական ասածները, հա։ Ոչ միայն սեփական ասածները, նայ, ես չեմ ասում քո սեփական ժողովրդի պատմությունը, որովհետեւ վստահաբար այդ տվյալ անձնավորությունը եւ իր խմբակը այլ ժողովրդի են պատկանում։ Իհարկե, թքած ունի ինքը դրա վրա։ Բայց լավ, մարդ ինչ աստիճանի ուրացող պիտի լինի, որ ի վերջո հիմա դու ցեղասպանությունից սկսած Արցախյան հերոսամարտ առաջին նախագահի թիմում ես եղել, աստվածացրել ես այդ մարդուն, իրենց բոլոր որոշումների տակ ստորագրել ես, չգիտեմ, ամբիոններ ես բարձրացել, հարթակներում խոսացել ես այդ ամեն ինչի մասին, ու հիմա անկախության հռչակագիրը, որը հենց այդ կազմի նաև կարևորագույն ձեռքբերումներից մեկն է եղել, դու հիմա կանգնում ես եւ ջնջում ես քո իսկ սեփական կյանքի այն տարիները, որը դու նվիրել ես այդ մարդկանց հետ համագործակցությանը։